2019 թվականին կտրուկ նվազել է գիտական աստիճաններ ստացածների թիվը։ Բարձրագույն որակավորման կոմիտեն նախորդ տարի հաստատել է 223 գիտական աստիճան։ Դա 2008 թվականի համեմատ պակաս է 38%-ով։ Բավականաչափ նվազելը չի ուրախացնում մեզ, բայց կարող ենք ասել, որ ինչ-որ քանակի կարողացել ենք վատ գործերի դեմ առնել, բայց սա դեռևս ինստիտուցիոնալ մակարդակի պայքար չէ, այլ ուղղակի այսպես մարդկային գործոնով ձևավորված պայքարի արդյունք էր։ Սմբատ Գոգյանի խոսքով պաշտպանությունների թվի անկում բոլոր բնագավառներում է նկատվել։ Բացառությունը դեղագիտությունն է, այս ոլորտում պատկերը ճիշտ հակառակն է։ Կտրուկ նվազում են ապրել տնտեսագիտության բնագավառի պաշտպանությունները, եթե 18 թվականին դրանց քաղանակը եղել է 70, ապա 19 թվականին եղել է 34, 19 թվականի ամենաշատ պաշտպանությունները տեղի են ուղղել տեխնիկական գիտություններից, ընդամենը 40-ը։ Ամենաբարդ իրավիճակը ըստ Սմբատ Գոգյանի հոգեբանության ոլորտում է։ Բարձրագույն որակավորման կոմիտեն օգոստոսին նույնիսկ լուծարել է այդ բնագավառի խորհուրդը։ Խորհրդի անդամների մեծ մասի մոտ դոկտորական ատենախոսություններ արտագրած էին, մենք ուղարկեցինք մանկավարժական համալսարան եւ ասինք, որ սպասում ենք ձեր լուծումներին, ձեր առաջարկներին, թե ինչպես անենք, եւ կես տարի է ոչ մի առաջարկ չկա։ Բարձրագույն որակավորման կոմիտեի դեմ դատական հայցեր կան կապված ընդունած որոշումների հետ։ Ասում է Սմբատ Գոգյանը, սակայն անուններ չի տալիս, միայն ոլորտներն է նշում՝ մանկավարժություն ու տնտեսագիտություն։ Դրանցից մեկը մեր նախարարության աշխատակից է, որ պատրաստում են դիմել, 3 անգամ վարչական վարույց հարուցվեց իմ դեմ, այն բանի համար, որ մենք չենք հաստատել մի ատենախոսություն, իր ատենախոսությունը, որտեղ կարծես թե չի էլ հերքվում, որ կա մեծածավալ արտագրություններ։ Սմբատ Գոգյանն անդրադառնում է նաև ԲՈԳ-ի կողմից ընդունելի գիտական հանդեսների ցանկի հարցին, որը քննարկումների տեղիք էր տվել։ Ասում է, ցանկում վերապահումով ընդգրկվելը բավական շահարկվեց։ Իրականում իրենք նպատակ ունեին բոլորին էլ ներառել, միայն թե անհրաժեշտ էր թերությունները շտկել։ ԲՈԳ-ի կողմից ընդունելի հանդեսների ցուցակի ընդունելը ՊՕԿ-ի կողմից չափանիշներ սահմանելով եւ հրաման տալով շատ սխալ մոտեցում է, որը բերում է ՊՕԿ-ի նախագահին դարձնում է չափից դուրս մեծ ֆիգուր այդ ոլորտում որոշում կայացնելու։ Դրա համար Սմբատ Գոգյանը կրթության եւ գիտության նախարարին առաջարկել է, որ գիտության կոմիտեն Հայաստանի բոլոր գիտական հանդեսները դասակարգի մի քանի խմբի եւ այդ ցուցակի հիման վրա ՊՕԿ-ը որոշի, թե որոնք կընդունի։ Այդ նպատակով ստեղծվել է մասնագիտական հանձնաժողով, սահմանվել են չափանիշներ, սակայն գործընթաց դեռ չի ավարտվել։ Թամարա Գասպարյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն այսօր։